Այն հայերը, այն երիտասարդները, որոնք պատրաստ են բեր գրելու, քաղաքական լուրջ բեր գրելու իրանց ուսերին, մենք բաց ենք իրանց հետ աշխատելու։ Մենք ունենք հստակ ծրագիր, հստակ քայլեր։ Եկեք գամավոր դարձեք։ Այսօր պայքարի սկիզբ է սա։ Հստակ պայքարի, որը 49 շաբաթ հետո միասին դոնելու ենք այս հրապարակում։ Հիշեք։ Այո։ Կարավոր մեզ ասել են, ես հարգում եմ բոլոր ավակ սերունդին, բայց նաև մեղադրում եմ, ասեմ ինչով, իմ արմատները Սասունից են, մեզ ասում են առաջ մասի սարը մերն էր, առաջ գարսը մերն էր, վանը մերն էր, մենք չենք ասելու ավակ սերունդին, առաջ Սևանը մերն էր, Արցախը մերն էր, Թեղուտը մերն էր, երբեք ընդհակարակը, մենք պիտի նվաճենք, պիտի ազատագրենք Հայաստանը և նույնիսկ ծովից ծով Հայաստանը պիտի բերենք, դա երազանք չի, հիշեք։ Ով չի վախենում մահից, նա մեր հետ է։ Ես վստահ եմ այսօր այստեղից անգախ այս քանակից, ցավոք սրտի երիտասարդները քիչ են, ես տեսնում եմ, ռեժիմին հաջողվեց իրանց սուտ արժեքներով մեր երիտասարդներին իրանց արմատներից պոկել։ Բայց մենք ստեղծել ենք կանաչ ճոկատներ, լսում եք ռեժիմ, կանաչ ճոկատներ, գիտեք դա ինչ է նշանակում, դրանք դնելու են ձեր վերջը։